Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագիրը վաղուց արդեն ստորագրված կլիներ եթե Ադրբեջանը Հայաստանի երեք սկզբունքային հարցերին մոտ դիրքորոշում ունենար նշեց ազգային ժողովի խաղաղացական պայմանագիր խմբակցության աջակցությամբ արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Սարգիս Խանդանյանը իսկ սկզբունքային այդ երեք հարցերն են Հայաստանի ինքնիշխան տարածքից ադրբեջանական զորքի դուրսբերումը միջազգային երաշխա որի ինստիտուտի ներդրումն ու Պակո Ստեփանակերտ երկխոսության համար միջազգային մեխանիզմների ստեղծումը։ Այո, այդ երեք սկզբունքները, որոնք դուք նշեցիք, դրանք, դրանք են հենց հիմքը եւ այն բովանդակությունը բանակցային, որը մենք առաջ ենք մղում գոմարած նաեվ այլ հարցեր օրինակ կոմունիկացիաների ապաշրջափակումը եւ այլն եւ այլն իսկ նախաստորագրվող փաստաթղթի մասին ես բայն ոչինչ ասել չեմ կարող կա խաղաղության համաձայնագրի կամ հարաբերությունների կառկավորման համաձայնագրի նախագիծը որի շուրջը ցեյցական ծեղի ունենում բանակցությունները եւ արդյոք անաժշտություն կամ ինչեւ այդ համաձայնագրի ստորագրումը եթե գա այդ պահը որ պետք է ստորագրել այդ համաձայնագիրը Արդյոք այն ժաշտություն կգտնեն կողմերը ստորագրել նախնական մի այլ փաստաթուղտը մասին, այս բան կարծեմ վաղը խոսելը։ Իսկ հնարավոր է արդյոք, որ Հայաստանի վարչապետը Այդուհան դերց Անտեսի այս հիմնարար սկզբունքներն ու անընդունելի պարամետրեր՝ পাড়ունակող խաղաղության պայմանագիր կնքի։ Հարցինի պատասխան Վահագն Ալեքսանյանը վստահեցրեց. միանշանակ՝ ոչ խաղաղություն հնարավորա՞ է ու պետքա այնպես անել որ այդ խաղաղության պարամետրերը համապատասխանեն Հայաստանի Հանրապետության պետական շահերին։ Այս օրերին Արարատ Միրզոյանի եւ Ջեյհուն Բայրամովի մասնակցությամբ Վաշինգտոնում ընթացող հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման բանակցություններում քննարկվում են արդյոք նաեւ Արցախի ժողովրդի անվտանգության եւ ինքնորոշման իրավունքի հարցերը, թե ոչ։ Բոլոր բանկցային հարթակներում եւ ընդհանրապես Հայաստանի բանկողները խոսում եւ քննարկում են Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների եւ անվտանգության ապահովման եւ հաստատագրման թեմաների մասին եւ նաեվais բանկությունների բովանդակության եւ նյուանսների մասին դերակերեն լինում նաեւ Լեռնային Ղարաբաղի իշխանությունները նախագահի մի վ আশঙ্কাությունները, ուստի այստեղ որևէ կերպ չի կարող կասկածի տեղ դնել, թե արդյոք Հայաստանի բանակցողները խոսելու են թե կամ բանակցելու են լեռնային Ղարաբաղի հայության վավերացման շուրջ, ուստի դրավաբանական են, ավելի դրավաբանական են, որ լեռնային Ղարաբաղից այսպեսի քարտիքներ են հնչում, որովհետև մարդիկ արդեն а շատ երկար ժամանակ 4 ամսից ավելի գտնվում են շրջափակման մեջ եւ նրանց հումանիտար խնդիրները պետք է օր առ օր լուսվեն եւ պատասխանատուները, որոնք պետք է ապահովեն այդ իրավունքների իր պաշտպանությունը մարդկանց, պետք է ավելի ցորցուն քայլեր ձեռնարկեն։ եւ ոչ միայն այսօր, ընդհանրապես 30 տարուց ավելի լեռնային Ղարաբաղի հայությունը ժվաշ քաղցության մեջ է լինելով կոնֆլիկտի մեջ եւ մենք ակնկալում ենք, որ այս համաարտությունը ամենախնդիրը օր առաջ գլուխվի Սարգիս Խանդանյանն անդրադարձավ նաեւ ամերիկյան կողմի այն հայտարարություններին, որ Հայաստան-Ադրբեջան բանակցություններում կա առաջընթաց առաջընթացի մասին բանակցողները կվերադառնան եւ կխոսեն կներկայացնեն հավանաբար իսկ ինչ վերաբերում է լեռնային Ղարաբաղի հարցի արձացմանը եթե ընդդերցել եք երեքվա երրակողմ հանդիպումից այդ արդյոքսնախարության հանդարտությունը խոսքը վերաբերում է միացյալ նահանգների նախ հագահիա անվտանգության հարցերով խորհրդականի միջնորդությամբ եղյու ունեցած հանդիպմանը, ապա այնտեղ արձ նախարարը իշպեսը sagt Pasha-ի ներելերն այն Ղարաբաղի հայցար իրավունքներ եւ անվտանգության հաստիագրման հարցը ուստի ինքնորոշման մասին այի հարցնում պան խանդանյան։ Գիտեք ինքնորոշման իրավունքի մասին խոսակցությունը մեր հանրային քաղաքական աշխատում արդեն մի քանի ամիս է ընթանում է եւ այս մասին բავկանի մանրամասն խոսել է վարչապետը վերջերս ընտանապես ինքնորոշման իրավունքի պաշտպանության շուրջ տեղի ընդհանրապես 30 տարվա եւ հատկապես վերջին 15 տարվա բանակցությունների ընթացքում ինքնորոշման իրավունքի բանակցությունն համար բանակցությունների վերափոխումները, վերաձևակերպումները եւ խնդիրները, Ա, ուստի սպահին մենք պիտի կազմում արձանագրենք այսօրվա խնդիրը, որը լեռնային Ղարաբաղի հայության անվտանգության խնդիրների իրավունքների խնդիրն է եւ առաջ շարժվենք այդ խնդիրները հաստիագրելու ուղությամբ, իսկ բանաձևը թե դա ինչպես պիտի արվի, հստա արդեն բավականին վաղուց նահայաստանի կառավարությունը բանակցողները հայտնում են խոսքը Բաքու-Ստեփանեքերտ միջազգային տեսանելիության պայմաններում երկխոսության մեխանիզմի մասին է եւ հենցそれնա շուրջը մենք փորձում ենք արդյունքների հասնել։ Ջանա Դավթյան, Free News, Ազատ լուրեր։